Եկմ վարչության նախկին նախագահ Մանվել Գրիգորյանը կրկին չէր ներկայացել դատական նիստին, պաշտպաններ կրկին միջնորդեցին դատարանին, Գրիգորյանին ազատ արձակել 5 միլիոն դրամ գրավով։ Լևոն Բաղդասարյանը հայտնեց, որ 4 ամիս է Գրիգորյանի նկատմամբ միջգերատեսչական փորձաքննություն է ընթանում, և այս ընթացքում իր պաշտպանյալի վիճակն ավելի է վատացել։ Հանձնաժողովի անդամ Ֆրանսիայից ժամանած հայտնի ուռուցքաբան Նորբերտ Ավետյանն ահազանգել է, որ կալանքը խոչընդոտում է Գրիգորյանի ինտենսիվ բուժմանը։ Ասում են բոլորը առանց բացառության։ Իսկ դրանց մի մասը որոշվում է բժիշկներ պարտադիր պայմաններից, որ խապանում կանան պետք է չէ, որ հնարավորինս անձը նորմալ կանանում է դատարանը որոշման։ Դատարանը մերժեց գրավի դիմաց Մանվել Գրիգորյանին ազատ արձակելու պաշտպանների միջնորդությունը, պատճառաբանելով, որ այն անհիմն է։ 24-ի միջնորդությունը համաստանյալ Մանվել Գրիգորյանի նկատմամբ դրված խախտումից կալանավորում ու դրավող փոխարինելու մասին մերժել։ Մանվել Գրիգորյանի կարգավիճակին անդրադարձել է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Ես ընդհանրապես մտահոգություն ունեմ իմ զինակցի այդ վիճակի հետ կապված։ Գեներալ Մանվել Գրիգորյանի այսօրվա կարգավիճակը շատ մտահոգիչ է։ Պաշտպանության նախարարը հայտնել է, որ Մանվել Գրիգորյանի վիճակը մտահոգում է նաև բոլոր երկրապահներին։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։